չանենք մոտավորապես, քիչ ժամանակ եմ մնացել, որ 2008 թվականի պատմության գիրքը, 2009 թվականը, արդեն 2008 թվականին պիտի խոսենք անցյալ ժամանակով, 2008 թվական. Մնաք հիմա այս խոսքերը, որ ասեցի, նորոգվեցեք, նոր մարդ դարձեք, նոր, ասենք, հագուստ հագնվեք, սա փոխաբերական իմաստն է, այսինքն հոգևոր իմաստն է, նորոգվել այ հիմա, եթե նոր տարին գալիս է, Քրիստոսի Սուրբ Ծնունդը գալիս է, արդյոք այս նորոգությունը, նոր տարվա ընթացքում առիթ է, որպեսզի մարդիկ անդրադառնան, ասեն, անցյալ տարի ինչ-որ բաներ արեցինք, վարակույրը փակենք, եւ այդ բադը կամ ստադախոսությունը կամ սուրբ վկայությունը կամ սխալ բաներ են կամ խաբեություն են, այդ վարակույրը փակենք եւ նոր տարում մի նոր մարդ դարձած, նորոգված հոգով շարունակենք մեր կյանքը, արդյոք անշուշտ Նոր տարին եթե նոր տարին եթե նորոգության իմաստ չունի, նոր տարին ինչ պիտի բերի որևէ մեկին։ Եվ Երանի թե ես ձեր գաղափարը գոնե մեկը ընդունի եւ այս գաղափարը ասեմ Եվ Քրիստոս ինքը նոր տարվա ընթացքին իր ծնունդով բոլորիս ավելիս է տալիս, ասելով որ նոր մարդ դարձեք, բարի լուր եմ բերում, ես ծնվում եմ, գալիս եմ որպես ձուկ ինձանով զորանակ, հավատքի մեջ զորանակ։ Եվ հայրերը լավ խոսք խորհուրդն է, այո։ Ծնվեմ ձեր հոգում, հայրերը ասում են Քրիստոսի ծնունդը անիմաստ չենք թող Աստված տա, որ Քրիստոս մեր հոգում ծնվի։ Այսինքն Քրիստոսի պատկերը արդարությունը Պողոս առաքյալ ասում է ստանանք։ Շատ լավ, հայ կարծում եմ այս էջը, այս 5-րդ պատվիրանը, այսպես որ մենք փորձեցինք բացատրել ժողովրդին, որ աշխատեք սուտ մի խոսեք և սուտ վկայություն մի արեք, և դարձի գաք, և 10-րդ պատվիրանը իմա պետք է խոսենք, որը քիչ առաջ էլ կարծացի, բայց կրկնեմ, ոչ քո մերձավորի տան, ոչ նրա ագարակի վրա աչք մի ունեցիր, ոչ քո մերձավորի կնոջ վրա, ոչ նրա ծառայի, ոչ նրա աղնու, ոչ նրա եզան, ոչ նրա եշի, ոչ նրա անասունի, ոչ այն ամենի վրա, ինչ քո մերձավորինն է, աչք մի ունեցիր։ Հետաքրքիր պատվիրան է, այսինքն այս տարի համար, բայց այս պատվիրանը այս տարի համար չի։ Չես կարծում։ Ռոմանք ասեն, հա։ Այո, որովհետև այս, ինչպես ասում են դրամական աշխարհում, ամեն մարդ փորձում է մյուսի վրայից քայլել, դժբախտաբար։ Այսինքն անընդհատ աչք ունեն մյուսի հարստության, աչք ունեն նրա ունեցվածքի, աչք ունեն նրա նույնիսկ ներողություն կնոջ վրա։ Պատվիրանն է ասում, պատվիրանն ասում է եզան վրա, եշի վրա, այսինքն ունեցվածքի վրա։ Կնոջը շեշտել է։ Կնոջ վրա, այո, աչք մի ունեցիր, ասենք երբ որ Պաստորին, եթե ասենք ընկերական շրջապատ ունես, կամ ընտանեկան կյանքի մեջ ես, կամ ընտանիքներով մոտ եք իրար, միսակ գնալ գալ ունեք և այլն, գիտես, երբ որ մաքուր սրտով ես մտնում այդ ընտանիքի մեջ, այդ ընտանիքի բոլոր անդամները, ամեն մեկը քեզ համար մաքրություն են։ Անշուշտ։ Կինը, զավակները, ամուսինը կամ ընտանիքի ունեցած չունեցածը, երբ որ ուրիշ մտքով պետք է մտնես այնտեղ, մեղքը դրա մեջ է արդեն։ Անպայման։ Կարևոր չէ այդ կինը ընտանիքի քեզ կցանկա, թե չի ցանկա, կարևոր չի, դու այդ ընտանիքը, որ ոտք ես կոխում, դու պետք է մաքրամաքուր ձևով մոտենաս, կամ ընդհանրապես հարաբերություն փակես, կամ մաքուր սրտով պետք է մտնես այդ ընտանիքից ներս։ Մենք երբեմն ակնհայտած դինում ենք հայտարարությունների, մեկը մյուսի կնոջ հետ կապված, կամ այդ ամուսինը մյուսի հետ կապված, այսպես անհարմար վիճակներ են ստեղծում, որտեղ դրա վերջը միշտ հայտարարությունն է և բաժանում, ինչպես ասում են ընտանեկան կյանքի մեջ։ Գիտեք, այս պատվիրանով, հայք, ես երկու բան ասեմ, ուրեմն այս պատվիրանը արգելում է երկու ցանկություններ, մեկը ուրիշների ունեցվածքի և մյուսը նրանց կանած նկատմամբ եղած մեր ցանկություններ, այսինքն այս երկուսը արգելված է այս պատվիրանով, ունեցվածք և ընտանիքի կնոջ կամ այսինքն հարազատների վրա աչք ունենալը, և այս երկու մեղքերը ստորացնում են մարդուն, և մարդկային արժանապատվությունը հավատա, որ ոտնակող է լինում, եթե այս մեղքերի մեջ ես։ Այո։ Իսկ քո կարծիքով քրիստոնյան, որ Քրիստոսին է ասենք հետևում, նրան վայել է այսպիսի բան մտածել, եթե այս պատվիրանները որևէ քրիստոնյա Քրիստոսին հետևող մեկը չպիտի կարողանա գործադրել կյանքում, կնշանակի նա սուտ քրիստոնյա է, ես չեմ հավատում այդպիսի քրիստոնյային։ Նա իզուր ինքնին հավատացյալ է կոչում կամ քրիստոնյա է կոչում։ Գիտեք, նորից էլի փորձելով ասենք որոշ հոգեբանական բաներ պահեր բերել, տեսնում ենք, որ նույն բանը նորից մանուկների մոտ կա։ Դիմացինը, մանուկ անգամ դիմացինի, եթե խաղալիք մի քիչ լավն է լինում, պարզ մի բան, ցանկանում այդ խաղալիքին, և եթե կամ գնում ծնողին ասում է ինձ այդ խաղալիքից առ, կամ շատ հաճախ դրանից լավն եմ ուզում, կամ այդ եմ ուզում, և եթե չեն առում, լացում է, ցանկանում է, ուզում է վերցնի,
Եվ երեխայի մեջ արդեն այս պարագան կա, ուրեմն դիմացինի լավը, լավ ուզելը, նախանձելը, այստեղ նախանձի գաղափարն է ամենակարևորը, կա մարդու մեջ է, եւ նախանձը արդեն մահացու մեղքերից մեկն է, կարևորագույն մեղքերից, երկրորդն է շարքը։ Եվ հայկ, երբեմն մարդիկ կան, որ բարի նախանձ բառ են օգտագործում, որ ես համաձայն չեմ, նախանձի բարին ինչ, ես կուզեի, որ այս բարի նախանձի փոխարեն բարի կամեցողություն բառը օգտագործեին, բարի կամենալ, այսինքն եթե դիմացին հետ ունի այդ հնարավորությունը կամ ասենք ճակատի քրդինքով կամ աշխատանքով կարողանում է հասնել ինչ-որ մի հաջողության, փոխանակ նրան ասենք նախանձելու կամ փորձելու, որ ինքը ասենք իր տակը քանդես կամ ինչ-որ ինքը տունը փլվի եւ այլն, ընդհակառակը բարի կամեցողությամբ փորձիր հետևել ասենք իր օրինակին, եթե բարի ճանապարհով է դա վաստակում, ոչ թե սխալ ճանապարհներով, դա կլինի քեզ համար արդեն աստվածային ճանապարհ, բարի կամեցողությամբ քո կյանքդ տասնավորես։ Պաստորեն արդեն այս փոքր երեխայի մոտ, որ այս գաղափարը կա, մեծանում ավելի լրջանում է դերեր, եւ այս պատվիրանը դրան է վերաբերում, այսինքն ինչին է վերաբերում, երբ որ տեսնում ենք մեկը, որ մեզանից հաջողակ է, մեզանից խելացի է, մեզանից ուժեղ է, մեզանից հարուստ է այսօրվա այս իրականությունը, մեզանից լավ մեքենա է քշում, վարում, մեզանից մեծ ու գեղեցիկ տուն ունի, այս ամենը, եւ երբ որ դու փորձում ես հասնել ու չես հասնում, եւ հետագան պիտի Հակոբոսի 4 գլուխը կարդանք այս կապակցությամբ, սկսում ես արդեն նախաձել։ Իմ կարծիքով սա վերաբերում է երկու ձևի մարդկանց, նրանց, որոնք որ անինքնավստահ են, անհաջողակ են իրենց կարծում, որտեվ այդպիսի բան չկա, անհաջողակ մարդ, ամեն մարդու Աստված իր շնորներն է տվել, մնում է զարգացնենք։ Մեկին շատ, մեկին քիչ, մեկին լավ, մեկին վատ, վատ շնորհք չկա արդեն, բոլոր շնորհները լավ են Աստծո կողմից տրված, միասին կարևոր օգտագործելն է։ Կարևորն օգտագործելն է, զարգացնելը, եւ հիշում ենք, մեկ տաղան ստացողը երկուսը 4 ստացավ, այսինքն կարող եք ավելացնել ձեր շնորհները, ավելացնել առաքինի նման, առաքինից մարդու շնորհների մասին։ Դա գալիս է, պիտի գա աշխատասիրություն։ Անշուշտ։ Այդպես օթով, եթե մեկը տաղանդավոր է աշխատասերտ, նա տաղանդը կորչում է։ Արժո կորչում է, երկու կորչում է, ուրեմն աշխատասիրություն։ Եվ հիմա պաստորեն միտքը ինչ է, մեկը նախանձի այս գաղափարից է գալիս, որ մենք ունենք, տեսնում ենք, եւ մյուսը, այսինքն ոչ հաջողակ մարդկանց, մյուսներն են, որ կարծես հաջողակ են, կյանքում ինչ-որ բանի հասել են, անուն են վաստակել մարդկանց մեջ, եւ հանկարծ տեսնում ես, որ մեկը քեզանից ավելի հաջողակ եւ ավելի անվանի է, սկսում են նախանձել, չարախոսել, վատաբանել, կեղտ գտնել վրան, եւ այս վերջերս անձի վերաբերյալ հոդված կարդացի, որ շատ-շատ բաներով չէր վերաբերում, եւ անդրադառնում ես ինչու։ Եվ զգում ես, որ հիմքը նախանձն է, մարդիկ նախանձում են շատ, եւ արդեն պաստորեն նախանձը հիմք է հանդիսանում զազրախոսության, չարամտության, հազար ու մի ուրիշ մեղքերի, ուրեմն այս բոլոր 10 պատվիրանները, քանի որ այսօր փակում ենք պատվիրանները, հիմք են բազմաթիվ ուրիշ մեղքերի, եւ այստեղ պիտի շատ ուրشادիր լինենք։ Հիմա երկու գեղեցիկ գաղափար կա, որ հայրերը շեշտում են, մեկը Բարսեղ Մեծը, մեկը Հովան Ոսկեբերանը, հանել է իրենց գաղափարները, ուզում եմ կարդամ, ասում է հետևյալն է. նախանձոտ մարդ ավելի զայրանում է իրեն առած լավության համար, Բարսեղ Մեծն է ասում։ Եթե մեկին նախանձում ես եւ այդ մեկը քեզ լավություն անում, փոխանակ ուրախանաս ավելի է զայրանում վրան, ինչի արեց։ Եվ մյուսը, որ Ոսկեբերանն է ասում, ասում է նախանձոտ մարդ ուրիշի դժբախտությունը համարում է իր երջանկությունը, իսկ ուրիշի հաջողությունը իր անձնական դժբախտությունը։ Եվ շատ հաճախ իսկապես այդպես են նայում ես։ Դա նախանձում է դրա համար, եթե նախանձ չի, բարեկամեցողություն ունենա, այդպես չի լինի, ընդհակառակը կուրախանաք ու հաջողության։ Անշուշտ։ Ինչու՞ պետք է իրեն դժբախտես, երբ որ դու հաջողակ ես։ Եթե մեկը լավ երգել գիտի, ես երգել չգիտեմ, ես փոխանակ իրեն նախանձելու, ընդհակառակը կփորձեմ իրեն օգնել, որ ինքը ավելի կատարելագործվի, ավելի այդտեղ հասնի, վերջերջը եւ փոխադարձ։ Այո, եւ փոխադարձ։ Գուցե ես ուրիշ միշտ ունեմ։ Անշուշտ, ոչ թե գուցե հաստատում եք։ Հիմա երգել չգիտեմ, բայց կարող եմ լավ նվագել գիտեմ, կարող եմ ուրիշ ձերքից ուրիշ լավ կարևոր գործ անցնում։ Նշանակություն ունի ամենուր ասացի պես իր շնորհք ունի, պետք է այդ շնորհը օգտագործվեն։ Իսկ նախանձոտ մարդը ինքը իրեն է օգտում։ Չէ, յուրաքանչյուր մարդ նախ իրեն է վնաս տալիս, հետո դիմացինին։ Անշուշտ։ Որովհետև նախանձը քեզ է կարծում է, գիշեր ցերը քունդ փախնում է, չես իմանում ինչ անես, ոնց անես վնաս տաս, ես արդեն բարի գործդ մեռնում է քո մեջ, Աստված մեռնում է քո մեջ, Քրիստոս չկա քո մեջ, երբ որ այդ նախանձը արդեն ուտում է քեզ։ Տանջանք է։ Տանջանք է։ Եվ դրա համար հայրեր ասում են, սա բոց է, կրակ է, որ ներսից։ Եվ շատ հավանական է, որ կարող եմ յուր այդ նախանձից քեզի կամ տրակես, կամ սպանես, կամ ինչ-որ մի բան անես, վնաս տաս, կորցնես։ Շուտ կամ շատ դժվար հիվանդություններ, ծանր հիվանդություններ են տանում, ասենք, սերտիկացված եւ այլն։ Եվ ես ասում եմ, մենք աշխատենք, որ փորձենք մեր ինքներս մեր կյանքը դասավորել
քչի մեջ էլ կարող են կողանալ, պարտադիր չէ, որ մեծ հարուստ լինենք, պալատներ ունենանք, հողեր ունենանք, դա երբեք երջանկություն չի հայեք, ես չեմ գտնում դրա մեջ երջանկություն, մի փոքրիկ կարող է խրճիթ ունենաս, կամ փոքրիկ միտուն, լավ ընտանիք, լավ զավակներ, եւ կասենք լավ շրջապատ, որոնք քեզի կյանքի երջանկություն կբերեն։ Գիտեք, պաստորն ես ձեր խոսքերից կարող եմ հիմա համեմատական անցկացնել ելից գլխի հրեական որոշ միջավայր եւ Աստծո պատվիրանի մեջ հետեւյալն է. Աստված, երբ որ անցկացրեց արդեն կարմիր ծովը, մարդիկ սոված էին եւ հանկարծ ասեց, որ ձեզ մանանա կտամ, բայց կտամ ամեն մեկին իր չափով։ Եթե ավել հավաքեք, ձեր պետք եղածից ավել հավաքեք, ինչ կլինի, կփչանա, կամ կորտնոտի, կամ արևից կհալչի։ Մարդիկ չհավատացին։ Եվ ելից 16-րդ գլխում մենք կարդում ենք, թե ինչպես ոման գնացին, սկսեցին ավել հավաքել։ Եվ ինչ եղավ, նույն բան Աստծո խոսքը կատարվեց։ Փչացավ։ Եվ դրա համար նաև շատ ասեց, ուրեմն շաբաթօրվա կերակուրը շատ ավել կհավաքի, որտեվ այդ օրը Սուրբ օր է, չեք հավաքելու։ Մարդիկ հավաքելուց հետո հաջորդ օրը, որ պիտի մանանա չկա, նորից գնացին։ Ճիշտ է, հավաքել են արդեն 2 օրվա պաշար, բայց նորից են գնում, որ նորից եւ չկար մանանա։ Եվ այստեղ հայրերը մանավան տաթևացին մեկնում է հետևյալ կերպով. Այն ինչ որ քեզ է տրված, այդքանն է քեզ պետք։ Ագահություն, մենք էստեղ խոսեցինք նախանձի մասին, երկրորդ բանը այս գաղափարի, այս պատվիրանի ագահությունն է։ Մենք երևի այդ 7-ը մահացու մեղքերի մասին առանձին պետք է խոսենք։ Որոնք պիտի խոսենք, որոնք որ տեսեք ինչքան կապված են պատվիրաններին։ Ագահ էին ժողովուրդը, եւ այսօր դու տեսնում ես, մարդ ունի 3 մեքենա, եւ ինքը ասենք 2-ով են 4-րդն է ուզում, 5-րդն է ուզում, մարդիկան հարյուրավոր մեքենաներ կամ տներ ունեն։ Եվ գիտեք, չեն կանգնում, շատանում են, ուզում են։ Ախորջակը ասում է ուտելով է բացում, չէ՞։ Այդպես է հիմա, եւ չեն մտածում, որ իրենք ոչինչ են Աստծո զորության առաջ։ Իբրև մարդ, իբրև ֆիզիկական մարմին, իրենք ոչինչ չունեն, վաղը մեսօր գերեզմանները հողի մեջ, հողը իր հող պիտի դառնաս։ Այսինքն, եթե այն բարեգործությունը, Աստծո տված պատկերը քո մեջ եթե կարողանաս իրագործես, ի՞նչ է նշանակում Աստծո տված պատկերը, օգնել մարդկանց, հիվանդների այցելություն, բանդարկյաններին այցելություն, նեղություններին հասնել, մեկը մյուսին հիշել, բարի գործեր անել, որ մարդը քո այդ միլիոններից առավել եւս հիշատակդ կհավերժացնես։ Պետք չունես դու, նույնիսկ դեգուզ եւ մահանաս էլ քեզի բոլորը կհիշեն, որովհետեւ քո մարմինը մեռավ, բայց քո հիշատակդ մնում է, որովհետեւ այդ արժանի մարդն ես, որ երբեմն ասում են, ինչ լավ մարդ էր, ինչ արդար մարդ էր, ինչ հավատացյալ մարդ էր, եւ ամեն մարդը այդ մակտիրը չեն տալիս։ Մի կարծե որ ամեն մարդու կարող են դա ասել։ Դա արժանի մարդուն է, որը վաստակել է այդ անունը, որ տվել են իրեն։ Պետք է վաստակենք այդ անունը։ Եվ այս 10 պատվիրանները մեզ հնարավորություն են տալիս, որ մենք վաստակենք այդ անունը։ Եթե շարժվենք այս ճանապարով, որոնց գլխավոր ամենավերջի պատվիրանը, որ Քրիստոս ինքը տվեց, այս բոլորի բովանդակության գլխավոր կետը, սիրեցեք միմյանց։ Այսինքն այս բոլորի ամբողջ հավաքականությունը, որ վես էս Աստծո սկզբից մինչև վերջի պատվիրանը, սիրեք իրար, որ այս բոլորը կատարեք։ Եթե սիրո գաղափարը չունենաք, ոչ մի բանի չեն կարող հասնել։ Անշուշտ։ Իսկ սիրող մարդը երբեք հարստություն կուտակելու մասին չի մտածի։ Գիտեք, նաև երկրորդ պահը վերենք, որ մենք արդեն խոսում էինք, Դավիթ Մարգարեի կամ Թագավորի գաղափարն էր, երբ որ ինքը ուներ բազմաթիվ հարստություն, ուներ կանայք, ուներ ամենից եւ աստոնդրյալներ։ Ամենակարևորը։ Այո, աստոնդրյալ եւ սիրելիներ։ Եվ ամեն բան ասված իրեն իր ոդքերի առաջը թշնամիներին պատվանդային առաջ կդնեմ, ասես, չէ՞։ Բայց նույնիսկ այդ ամբողջ այդ հնարավորությունները ունենալու մեջ նա նույնպես մեղանչ է։ Դիմացինի կնոջ ուզեց, Ուրիայի կնոջ ուզեց։ Եվ բար սովորական մի մարդու, ասենք այդ ընտանիքի գեղեցիկ կնոջը նախանձեց եւ նրան ցանկացավ ագահությամբ, որովհետեւ եւ այստեղ տեսեք Նաթան Մարգարեն, երբ որ գալիս է, հետաքրքիր մի համեմատություն է ասում. մեկը կար, որ մի փոքրիկ ուլ ուներ, ասում է, եւ մեկն է կար, որ բազմաթիվ նախիժներ ուներ եւ բայց ասում է այդ փոքրիկին ցանկացավ եւ ասաց հյուր եկավ իր տունը եւ այդ հարուստը փոխանակի իր հոտից մեկին զոհաբերելու կամ մորթելու եկավ, այդ մեկ աղքատի ունեցած ուլը ուզեց զոհաբերել։ Հիմա ասաց, ի՞նչ է դրա պատիժը, եւ Դավիթ Մարգարեն բարգացավ եւ դա մահվան արժանին, այդ դու ես ասաց, որ դու այդքան հնարավորություն ունեիր, Աստված քեզ է տվել էր, եւ դու ցանկացար այդ մի կնոջը եւ մեղք կործացիր։ Գիտեք, Աստվածը շնչի այս բերած Աստվածային իմաստությունը անսպառ է դերեր, բայց ցավոք սրտի նայում եմ, ասենք թեկուզ եւ մեր շրջապատը նայեմ, քիչ աղքատներ եւ տնանքներ չկան, բայց նայում ես դիմացին, կան եւ չափից ավել ունևորներ, որոնք որ
անհնար է այդքան ունեցածը վատնեն։ Հիմա ինչ-ինչ պատճառներով կուտակել են, ես դատավոր չեմ, բայց նաև մի սղճման գաղափարը կա, չէ՞, ապաշխարության, ուրեմն բաշխեք, անիրավ տնտեսի գաղափարը կա, անիրավորեն տնտեսել ես, բայց Աստված քեզ նորից էլի հնարավորություն է տալիս, որ քավես մեղքդ։ Եթե առավել եւս, եթե ճիշտ արդար քրտինքով ես վաստակի, ուրեմն քեզ չպիտի մնա, պիտի բարեգործություն ունես, ուրեմն այսքան մարդ կան